Հուլիսի լույս 26-ի գիշերը ժամը 5:40-ին ոստիկանություն զանգած Արևաբույր գյուղի բնակչուհին հայտնեց, որ իրենց տնից գողություն են արել։ Ոստիկանության մասսեսի բաժնի օպերատիվ խումբը դեպքի վայրում արձանագրեց, որ հափշտակել են ոսկյա և արծաթյա զարդեր։ Ձեռնարկվեցին անհրաժեշտ միջոցառումներ հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու ուղղությամբ։ Հետաքրքիրն այն էր, որ տունը տակնու վրա արված չէր, դռան փականը սարքին վիճակում էր, հերքվեց նաև վարկածը, որ տուն են մտել պատուհանից։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ տանտիրուհու որդին նախորդորն ընկերուհու հետ այդ տանն էր եղել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանների մոտ կասկածներ առաջացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի հյուրը։ Ճշտվեց կասկածյալի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Հուլիսի 26-ին 23-ամյա աղջիկը հայտնաբերվեց մայրաքաղաքում և գողությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության մասսեսի բաժին։ Նա խոստովանեց, որ հարդարվելու նպատակով մտել էր ննջասենյակ և պահարանից գողացել ոսկյա և արծաթյա զարդեր, որոնց մի մասը վաճառել է, մյուսը իր տանն է։ Գողոնի մի մասը հայտնաբերվել և արգրավվել է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։